նշել վերջին շրջանում ակնհայտ է վարչական ռեսուրսի կիրառումը ոստիկանական ուժերի մասով։ Դուք տեղյակ եք, որ վարչապետի հաստացի պաշտոնը զբաղեցնող անձը մեկնել է Արցակուրտ։ Արցակուրտ մեկնելը իրենից ենթադրում է մեկ երաշխիքից օգտվելու հնարավորություն։ Դա պետական պահպանության ծառայության աշխատակիցների գործողությունն է։ Այսինքն անվտանգությամբ ՊՊՑ աշխատակիցները։ Ոստիկանական ուժերը ոչ մի առնչություն չունեն այդ հարցի հետ։ Բայց այսօր ստանում ենք տեղեկատվություն, որ օրինակ գեներալ Գնդապետ Օհանյանը մեկնում է Գյումրի և Գյումրիի ճանապարհները փակում են ոստիկաններ զուտ այն պատճառով, որ այնտեղ է գտնվում Նիկոլ Փաշինյանը։ Սա ինչ է, եթե ոչ վարչական ռեսուրսի չարաշահում։ Ինչի համար պետք է ոստիկանական ծառայողների ռեսուրսը այդպիսի չարաշահմամբ օգտագործվի։ Չէ՞ որ ոստիկանների նույն աշխատավարձը միջոցները պետական բյուջեից են ձևավորվում, այսինքն մեզանից յուրաքանչյուրի վճարած հարկերից և տուրքերից։ Ինչի պետք է չարաշահվի այդ ռեսուրս։ Եվ կրկին, այս հարցի վերաբերյալ նաև հերթական անգամ ԵԱԿ-ժմիկը պետք է ուշադրություն դարձնի։ Հերթական անգամ կխնդրենք նաև, որ մարդու իրավունքների պաշտպանը ևս այս հարցին ուշադրություն դարձնի։